Արի միասին պատրաստենք տնական իսկական փիթի։ Գլխավոր պայմանը այն է, որ յուրաքանչյուր պորցիա պետք է պատրաստվի իր ափսեի մեջ։ Ափսեները կարող ես ձեռք բերել Արիստոկրատի էջից և խանութից։ Իսկ հիմա անցնենք բաղադրատոմսին։ Մեզ անհրաժեշտ կլինի գառան փափկամիս, գառան դմակ, համեմունքներից պետք կլինի ռոզմարին կամ ծիտրոն, կարող եք նաև երկուսը միասին օգտագործել, սև պղպեղ, կարմիր պղպեղ, աղ, կլոր պղպեղ, չորացրած կանաչներից օգտագործել ենք ռեհան։ Չենք մոռանում սիսեռի ու կարտոֆիլի մասին։ Փիթի ամանների մեջ ավելացնում ենք արդեն կտրատված միսը։ Փափկամսի վրա ավելացնում ենք նախօրոք թրջած սիսեռը։ Հաջորդ քայլով ավելացնում ենք համեմունքները ըստ ճաշակի։ Կավելացնենք նաև կարտոֆիլը, հավասարաչափ բաշխելով բոլոր ափսեների մեջ, իսկ վերջին քայլով ավելացնում ենք գառան դմակը, ինչու վերջում, որպեսզի բոլոր շերտերը հավասարապես պարուրվեն ու լցվեն այս համովությամբ։